Աջարաբեթի գանձարանը բացում է իր դռները 20 հատ 10 միլիոն դրամ մի ամսում, 300 լրիվ նոր iPhone 12 ու մասնաբաժին 300 միլիոն ակնթարթային քեշից։ Արի, ու օրական շահելու մեկ շանսը ստացիր անվճար։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ հրապարակախոս Ռուբեն Վարդանյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար։ Պարոն Վարդանյան, ընդհանուր առմամբ ներքաղաքական իրավիճակի ինչպիսի գնահատական ունեք դուք։ Կազմաքանդված պետություն ունենք, որովհետև մենք եթե ավելի խորհրդային գանք 2.5 տարի իշխանափոխության արդյունքում ստացված կառավարակազմը զբաղվեց պետությունը քանդելով ուղղակի հետ հաշվարկով, երբ որ մենք ասում ենք, որ Փաշինյանը որպես պետական գործիչ գոյություն ունի արդեն իսկ 2018 թվականի մայիսի 8-ից, դա առավել եւս ակնհայտ դարձավ, երբ որ նա անցավ, այսինքն մտավ իր համար եւ մեզ համար ամենամեծ փորձության մեջ, որը այս 2020-ի պատերազմն էր, եւ այդտեղից դուրս եկավ որպես կապիտուլյանտ ու ստորացուցիչ պայմանագիր ստորագրող մի անձ, որով նա վերջ դրեց այս պահի դրությամբ Արցախի գոյությանը եւ Հայաստանի ինքնիշխան անկախ Հայաստանի էությանը, այսինքն Նիկոլ Փաշինյանը հանդիսանում է Հայաստանի երրորդ հանրապետության եւ ազատագրված Արցախի գերեզմանափորը, քանի որ մենք հասարակությունը բոլորս կերակրվում էինք այդպես հպարտ դուխով այդ լիրիկական պոպուլիստական կոչերով. Եվ սա ընդհանրապես իր մի մասն է, ինչ որ ես ասեցի, մյուս մասը կայանում է նրանում, որ Նիկոլ Փաշինյանը հանդիսացավ այս պատերազմի, Արցախյան երկրորդ պատերազմի հրահրողը, ուղիղ հրահրողը։ Գալով իշխանության նա ոչ թե կոպտագույն, այլ հանցավոր սխալներ թույլ տվեց եւ տեսեք, երկու անգամ ինքը տարբեր ժամանակահատվածում, առաջի անգամ երբ եկավ իշխանության, հետո ընթացքում արդեն անցյալ տարիերի կամ այս տարիեր, եթե չեմ սխալվում, ասաց, որ կոչով կդիմի Ադրբեջանի ժողովրդին եւ կտապալի այդ կոչի հետևանքով Ալիևի մոտ 30-ամյա Ալիևների կլանը։ Ինքը Արցախի հարցում չունեցավ հարցը կարգավորելու որևէ տարբերակ, ինչպես բոլոր հարցերում նա որոշում չէր կարողանում կայացնել եւ իրականացնել, նույն ամուլսարն է, նույն դատաիրավական համակարգն է, մարտի 1-ի գործի նկատմամբ վերաբերմունքը եւ այլն, այս բոլորը վիժեցին, ինչ որ ես նշեցի։ Այսինքն դեռ չծնված մեռան այս process-ները, Սահմանադրական դատարանի հետ կապված եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ մենք ստացանք, որ ինչ տեղի ունեցավ։ Այսինքն պետությունը, որը պետք է անդադար, մանավանդ այդպիսի պոպուլիստական կոչերից հետո պատրաստվեր լայնամասշտաբ պատերազմի, եւ ամբողջ պետությունը ասում մենք նկատի չունենք բանակը, այլ հասարակությունը, ժողովուրդը, մենք ստացանք, որ մենք անպատրաստ էինք պատերազմին։ Պարոն Վարդանյան, դուք նշում եք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեղափոխությունից այս կողմ քանդել է պետական շատ կառույցներ, այստեղ, այսինքն պետության ինստիտուտների մասին է խոսքը, այստեղ ինձ մոտ հարց է առաջանում, իսկ արդյոք ներկա վարչապետը ստացել էր այնպիսի պետություն, որտեղ բոլոր ինստիտուտները շեն էին եւ ինքը քանդել է։ Եվ երկրորդ մասով մենք դիտարկում ենք, չէ, որ այս 2020-ի պատերազմը դա լոկալ պատերազմ չէր։ Դա միայն Ղարաբաղյան խնդիրը չէր, դա տարածաշրջանային վերադասավորումների հարց էր իր հետ առաջ բերում, այսինքն լիովին մեղադրել միայն այս իշխանությանը, որ հրահրել են պատերազմ եւ այլն կամ չեն կարողացել ճիշտ արտաքին դիվանագիտությամբ գոնե երկարաձգել այդ պատերազմը սկսելու հավանականությունը, արդյոք միակողմանի չէ։ Ինձ համար շատ ոչ թե հակասական է, այլ միակողմանի է, ասեմ ձեզ ինչու։ Տեսեք, 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը ստացավ պետական ինստիտուտների անխափան աշխատանք, հարցը նրանում է, թե ինչպիսի որակ ունեին այդ ինստիտուտները։ Բայց որ 90-ական թվականների հենց ամենասկզբից մեզ մոտ ստացվել էր ստեղծել պետական համակարգ, այսինքն դրա մեջ մենք նայում ենք բանակ, որը համարվում էր տարածաշրջանի ամենաուժեղ բանակը, հաղթել Արցախի գոյամարտում, ստեղծել Սահմանադրական դատարան, հատել մեր դրամը, եւ բոլոր նախարարությունները բան աշխատում էին, անխափան էր նրանց աշխատանքը։ Նույն ինքը Փաշինյանը պնդում էր, որ իր կողմից հռչակված հեղափոխության օրերին որևէ պետական ինստիտուտ չի կանգնել։ Այսինքն մենք ունեցել ենք ինստիտուտներ, կենտրոնական բանկ եւ այլն, որոնք հարցը նրանում թե նրանք ինչ որակ ունեին, ինչպիսի աշխատանքային արտադրություն էին տալիս։ Եվ այստեղ
Խնդիրը նա է, թե նա ժառանգելով այդ ամեն ինչը, ինչպիսի որակ հաղորդեց նրանց ընթացքին։ Մենք տեսանք, որ այդ ինստիտուտները որևէ մեկը ոչ թե զարգացում չապրեցին, այլ հետընթաց ապրեցին։ Եվ Հայաստանի Հանրապետությունը 91 թվականից ստեղծվելուց հետո, անկախության հռչակումից հետո եւ Ղարաբաղի 94 թվականի պատերազմը հաղթելուց հետո ինքը անխափան գնում էր դեպի պատրաստվելը մյուս պատերազմ։ Դրա առհավատչան էր 16 թվականի այդ կարճաժամկետ պատերազմը ապրիլյանը, որ կոչվում է, հուլիսյանը, որը եղավ, որը ինքը նույնպես օգտագործեց այդպիսի մի տրիումֆալ ձևով սարդարապատում նշելով եւ իմջալոց ես այսպես ձեզ ասեմ, ես փառք ու պատիվ բոլոր այն մարդկանց, ովքեր երբևէ մասնակցել են մարտական գործողություններին, կապ չունի քանի ժամ կամ քանի օր կամ ամբողջ ընթացքով են մասնակցել, թե չէ, բայց նաեւ օգտագործեց այդ պահը իր ազգային հերոսները առաջ բերեց հուլիսյանին եւ ապրիլյան այս պատերազմին եւ դրանով իջեցվեց ազգային հերոսի նաեւ նշանակությունը, ձևն ու իմաստը, որովհետեւ ըստ ինձ ազգային հերոս տալիս են շատ ավելի կարևոր եւ ավելի, այսպես ասած, լիարժեք գործողությունների համար, քան ինքը որ տվեց իր կողմից տրվեցին ազգային հերոսները, բացարձակապես ոչ ոքի գործողությունը չնստեմ ասելով փառք ու պատիվ բոլորին։ Սա այսպես եւ երկրորդը մենք արձանագրում ենք, որ 2.5 տարին բավարար ժամանակ է, որպեսզի իր կողմից հրշակած այդ կախարդին, ասում եմ, մենք ունենք այդ կախարդական փայտիկը, որևէ վարչապետ չի ունեցել, բայց ես հիմա ունեմ դա։ Մենք տեսանք, որ գոյություն չունի այդ իր ասած իր փայտիկը եւ չեղան բարեփոխումներ, բանակում լուծվեց ընդհանրապես բուֆետների հարցը, այդ լավ ուտում էին զինվորները այդ արտլանշից կամ չգիտեմ որտեղից եւ այլն, բան ելակ եւ այլն այսպիսի բաներ, որը նույնպես պոպուլիստական քայլ էր, տոտալ գնումների սխալ կար, այդ նույն է սուերի հարցով, ու այդ տուրիստական ինքնաթիռների բանը եւ այլն, ու այն որ մեր դեմ պատրաստում էր ոչ լոկալ, այլ տարածաշրջանային մի այսպիսի արշավ էր սկսվելու, որի առաջին, այսպես ասած, խոչընդոտը մենք էինք հանդիսանում, դա որևէ մեկի համար գաղտնիք չէր։ Դուք ուզում եք ասել, որ մենք կարող էինք կանխել պատերազմը։ Նայեք, այսպեսի խնդիր կա 97 թվականին, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը հրապարակեց պատերազմ թե խաղաղություն իր հոդվածը եւ 98 թվականի հրաժարական տալով այսպեսի բաժանում դրեց խաղաղության կուսակցությունը եւ պատերազմի կուսակցությունը, այդտեղից սկսած մենք ունեցել ենք երկու ընտրություն իրականացնելու։ Առաջին հերթին Տեր-Պետրոսյանը ասում է, որ քանի մենք ուժեղ ենք, պետք է հիմա գնանք զիջումների եւ հարցին լուծում տանք։ Այս թեզը, խաղաղության թեզը, միշտ եղել է արդիական։ Մյուս թեզը նա էր, որ մենք դեռևս ուժեղանալու տեղ ունենք եւ կարող ենք գնալ զիջումների այն ժամանակ, երբ որ կլինենք ստիպված կամ կլինենք այնքան ուժեղ, որ զիջումների չպետք է գնանք։ Վազգեն Սարգսյանի պարագայում, Վազգեն Սարգսյանի գործոնով, սա իհարկե աշխատող տարբերակ էր։ Վազգենից հետո հիմա մենք տեսնում ենք, որ չէ, սխալ դուրս եկավ առանց Վազգենի։ Եվ բայց տեսեք Նիկոլ Փաշինյանը ոչ նրանով գնաց, ոչ նրանով, այսինքն կար երկու տարբերակ՝ խաղաղություն կարգավիճակի դիմաց, որը մենք էինք շատ ուզում, այսինքն տարածքներ կարգավիճակի դիմաց եւ տարածքներ խաղաղության դիմաց։ Մենք չստացանք ոչնա։ Այն խաղաղությունը, որը մեզ տրվեց, դա մեր ձեռքբերումը չէր, դա ստիպված, պարտադրված կապիտուլյացիա էր։ Մենք դի արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանը ստացավ իր ամենամեծ արհավիրքը, իդեմս նոյեմբերի 9-ի գիշերվա եւ լույս 10-ի այդ պայմանագրի, որով Արցախը դե ֆակտո չկա։ Այս պայմաններով ուշ թե շուտ, եթե այսպես մնաց քարտեզը, իրավիճակը ուշ թե շուտ Արցախը հայաթափվելու է, կամ չի լինելու հայկական շատ արագ։ Հայաստանը մենք տեսնում ենք, որ սահմանները փոխվում են Հայաստանի Հանրապետության եւ շատ այսպես մեծ համար տարօրինակ ձևով են փոխվում, այսինքն եղել են փաստորեն այդ պայմանագրում կետեր, պայմանավորվածություններ, որոնք մենք չենք իմացել հենց առաջին իսկ պահից, նույն այդ սոտքի դեպքերը եւ այլն եւ այլն։ Եվ խնդիրը գիտեք որն է, ինչ ստացավ Հայաստանը այս հայ ժողովուրդը, հայությունը այս 2020 պատերազմի դեպքում։ Միայն պարտություն եւ կորուստ։ Մենք որևէ կետով շահած դուրս չենք գալիս։ Այդ մեղրի միջով անցնող երակը, այդ միֆը, որ Ստեփանակերտը պահեցինք, եւ այլն, բացի դրանից մենք ստացանք հոգեբանական այնպիսի մի հարված, որի տակից դուրս գալու համար մեզ պետք է շատ մի հատ այսպես հաղթական
եւ դաժան պատերազմ։ Մենք շահած դուրս կգայինք, եթե որևէ իշխանություն, կլինի այս իշխանությունը, կլիներ նախորդ իշխանությունը, քաղաքական որոշում կայացներ այդ 7 շրջանները հանձնելու Ադրբեջանին եւ մենք չէինք ունենա պատերազմ։ Ես հիշում եմ Սամվել Բաբայանի երկու նամակը, որը նախորդին հայտնվեց մամուլում, մեկը 13 թվականին ուղղված Սերժ Սարգսյանին, մյուսը 18 թվականին ուղղված արդեն վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որի մեջ հստակ Բաբայանը նշում էր, որ մենք կամ պիտի գնենք այս զինատեսակները փորձենք զինվել բանակը բերել այս մակարդակի այդ դեպքում կարողանալ հաղթել թշնամուն, հակառակ պարագայում մենք պիտի կայացնենք այդ ցավոտ քաղաքական որոշումը, որպեսզի գոնե մարդկային ռեսուրսը խնայենք։ Երկու իշխանություններն էլ չեն գնացել այդ ճանապարհով։ Հիմա ես ձեզ եմ հարց ուղղում, որևէ իշխանություն կարող էր այդ քաղաքական որոշմանը գնալ եւ մենք արդյոք այդ դեպքում չէինք ստանալու պատերազմ։ Նայեք, այո, կարող էին գնալ, դրա համար քաղաքական կամք էր պետք։ Խնդիրը հետեւյալն էր, որ եթե մենք մերժում ենք առանց կարգավիճակի գործոնի լինելիության որևէ փաստաթուղթ ստորագրել, այսինքն մենք պահանջում ենք, որ տալու ենք այդ շրջանները ազատագրված, 5+2-ը, պահելով միգուցե Լաչինը կամ Միջանսկը, այդտեղ միայն Արցախի կարգավիճակի ճանաչման դեպքում դա պատերազմ է, այսպես ասած այդ փաթեթային տարբերակը դա պատերազմ է, նշանակում է մենք ամբողջովին հասարակությունը, ինչպես օրինակ Իսրայելում է տեղի ունենում, պետք է պատրաստենք պատերազմի, բայց մենք ինչ տեսանք, պատերազմին տեսանք, այսինքն արձանագրենք այսօր, որ ժամկետային զինծառայողը հերոսաբար փայլուն ձևով մարտնչել է, կամավորներից շատերը այսպես ինքնաբուխ կամավորական հոսք եղավ եւ փայլուն մարտնչել են, մենք խոսում ենք այսպես շարքային միջին անձնակազմի մասին, որը դիցաբանական հրաշքներ էին գործում եւ այլն, բայց խնդիրը հետեւյալն է, որ բանակը ռազմամթերքի մակարդակի առումով եւ բանակի ղեկավարությունը իր ստրատեգիական, տակտիկական հաշվարկների ու այսպես ասած մարտավարական առումով տանուլ է տրված մեղմ ասած։ Այսինքն մենք որպես հասարակություն, որպես պետություն եւ որպես բանակ պատերազմը պատրաստ չենք եղել։ Այդ դեպքում եթե մենք չէինք կարող պատրաստվել, մեր ռեսուրսը չէր հերիքում, նշանակում էր պետք է ավելի շուտ գնալ ցավոտ այդ ստորագրմանը, որտեղ մենք չէինք ունենա Արցախի կարգավիճակ, բայց կունենայինք խաղաղապահներ, չէինք կորցնի Հադրութը եւ Շուշին, չէինք տա թշնամուն այդ երակը մեղրիի միջով անցնող եւ այսօր Հայաստանի Հանրապետության սահմանների փոփոխությունը։ Սա է խնդիրը։ Պարզ ասած պետք էր հողերը տալ քաղաքական որոշմամբ, ազատագրված հողերի մասին է խոսքը, որպեսզի մենք գոնե թե չստանայինք մարդկային այսքան կորուստներ։ Ազատագրված հողերը բոլոր իշխանությունների օրոք եղել են դա բանակցվել է այսպես թե այնպես Մինսկի խմբի ձևաչափով։ Ահա, այս ժամանակ հիմա տեսեք, օրինակ ռազմավարության ստրատեգիայի հայրերից մեկը, Շինացի Սունցզին, դեռևս մեր թվարկությունից 5-րդ դարում ասում էր, հաղթելու համար դու պետք է իմանաս ինչքան ես դու ուժեղ եւ խորապես ուսումնասիրես քեզ սպառնացող վտանգը։ Մենք տեսնում ենք, որ այս իշխանության օրոք դա բացակայել է։ Եղել է միայն օդ, պոպուլիզմ։ Ես հիշում եմ, ինչպես Նիկոլ Փաշինյանը 2016 թվականին ՊՊԾ գնդի այդ ողբերգական իրադարձությունների ժամանակ երբ փորձում էր հերթական մանիպուլյատիվ քայլերը անել եւ օգտվել իրավիճակից, ինչպես նա անում էր Էլեկտրիկ Երևանում եւ տարբեր միշտ իր որտեղ որ ինքը ինքնուրույն է եղել, ոչ թե ասենք թիմի մեջ, ասեց, որ ես լսել եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը եկել են գաղտնի համաձայնության, որպեսզի ստորագրեն Լավրովյան պլանը եւ հանձնեն այդ հողերը, որը դավաճանական կապիտուլյացիա է։ Մինչ օրս, այսինքն դա տեղի չունեցավ, Փաշինյանը դրա համար ոչ, ինչպես որևէ իր սխալի համար, մեղսավոր, այսպես ծանր հանցանք, այսօր արդեն հանցավոր սխալը ոչ ապաշխարել է, ոչ ներողություն է խնդրել, ոչ պատասխանել է։ Մենք տեսանք, որ դա իր ասածը սուտ էր, մեծ սուտ էր, եւ ինքը այդտեղ նշում է, որ Լավրովյան պլանը դա կապիտուլյացիոն պլան է, բայց այսօր ինքը ասում է, որ ես պետք է ստորագրեի այդ Լավրովյան համաձայնագիրը, առաջարկը, պլանը, եւ մենք կլինենք ավելի բարենպաստ իրավիճակում։ Տարբերությունն այնն է, որ այս իշխանությունն ասում է, որ մենք պայքարել ենք եւ չենք հաղթել։ Չէ, տարբերությունը դա է, իրենք դա են ասում։ Խնդիրը որն է, իրենք չեն պայքարել, իրենք պատրաստ չեն եղել պայքարի։ Մենք էլի եմ արձանանք, մենք ունեցել ենք հողի ռազմաճակատում, այսպես ասած, դաշտի վրա
կատարող փայլուն անհատական գործողություններ եւ ունեցել ենք ղեկավարման, ռազմաքաղաքական ղեկավարման առաջին իսկ պատերազմից սկսված պահից միանշանակ տապալումներ։ Դա է վկայում եւ Մոսիի, գեներալ Մոսիի ասածները, Հակոբյանի եւ ասենք այն, որ Օնիկ Գասպարյանը այսօր կծկտուր փորձում է այսպես եւ Փաշինյանին պաշտպանել եւ ինքը իրեն մաքրել, իդեպ Գասպարյան, Օնիկ եւ Տոնոյան Դավիթը Նիկոլ Փաշինյանի հետ այս պարտության գլխավոր դեմքերից նաև գլխավոր դեմքերից են իրենք, այդ երկուսը նախարար եւ ԳՇՊՏ-ը, բայց փաստը մնում է փաստ, որը չի հերքվել մինչ օրս, որ եղել է հետեւյալը, ամիսներ առաջ զգուշացումներ են եղել, նույն ձեր ասած Սամվել Բաբայանի դրվագը, արդեն մեր կողմից ասված Մոսիի ասածը, նույն Օնիկի ասածը, որ պատրաստվում է այս տեսակի պատերազմ, որին մենք չենք կարողանալ դիմագրավել։ Այս դեպքում մտնել պայքարի մեջ, դա նշանակում է կամավոր տանել կռվող ուժը դեպի մսաղած, դրա դիմաց ստանալ այս կապիտուլյացիան։ Ինչի մասին է խոսքը։ Այսինքն հաշվարց հաշվարկի խնդիրը, որը Փաշինյան Նիկոլը որպես պետական գործիչ երբևիցե ունակ չի եղել ինքը հաշվարկ կատարելու։ Ինձ թող նշեն 2.5 տարվա մեջ մեկ հաջողություն արտաքին կամ ներքին քաղաքականության մի խոշոր հաջողության մասին է խոսքը, որը այս իշխանությունը կարող է արձանագրել։ Թող ասեն, որ այսպիսի երևույթ ստեղծեցինք մենք։ Ամեն ինչ կազմաքանդված ջախջախված է այս պահի դրությամբ։ Պետությունը այսօր գոյություն չունի։ Հիմա վարչապետն ասում է կան անձինք, կան խմբեր ներսից եւ դրսից, որոնք փորձում են երկրում առաջացնել քաոսային իրավիճակ, քաոտիկ իրավիճակ եւ փորձել հասարակության մոտ տպավորություն ստեղծել, որ երկրում անիշխանություն է եւ վարչապետը միաժամանակ ասում է, որ այս իշխանությունը թույլ չի տալու, որպեսզի այդ ուժերը հասնեն իրենց նպատակին կամ ինչպես ինքն է ձևակերպել, որ իրենք կարողանան պատերազմ բերել երկրի ներսում։ Ընդհանուր առմամբ կուզեի գնահատեք նաեւ վարչապետի այս մեկնաբանությունը։ Ասեմ դες նա այլևս վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը քաղաքական դիակ է, որը Հայաստանի եւ Արցախի գերեզմանափորը դարձավ, նորից եմ կրկնում, նա կազմակերպեց անկախ Հայաստանի եւ ինքնիշխան Արցախի թաղումը։ Դրանից հետո պատմությունը չունի կապիտուլյացիա ստորագրած, կապիտուլյացիայի ենթարկված մի լիդեր, որը չի հեռացել ինքնական, կամ չի հեռացվել ավելի վատ ձևով։ Փաշինյանը ցույց տալով աննախադեպ ցինիզմ նորից կատարում է այսպես օդի մեջ կրակոցներ է անում եւ այդ հայտարարությունը փորձում է մանիպուլացնել այն զանգվածը, որը առանց որևէ հիմնավորման եւ տրամաբանության շարունակում է իրեն սատարել եւ սիրել։ Սա անհասկանալի է եւ հերթական մեր ողբերգությունն է, որտեղ մենք այսօր Հայաստանում ունենք գիտակցության, բանականության կրիզիս։ Եթե արդեն մոտ 20 օր է այս մարդը, որ ստորագրել է Հայաստանի կապիտուլյացիան, շարունակում է ղեկավարի պաշտոնը զբաղեցնել, նշանակում է հայ ժողովուրդը գտնում է խորը ողբերգության մեջ, ավելին, քան այն ինչ որ տեղի ունեցավ պատերազմի վերջին օրը։ Եվ այն ինչ որ նա ասում է, որ քաոսի հայրը Հայաստանում նա է։ Նա պարակտիչ է, սադրիչ ճանապարհով, սև եւ սպիտակ, նախկիններ եւ ներկաներ։ Մենք ասում ենք մեր փրկությունը միասնության մեջ է, Նիկոլ Փաշինյանը համահայկական միասնության առաջի թշնամին է։ Առաջի դեմ գնացող մարդն է, որովհետեւ երբ որ դու հերքում ես ու ջարդում ես անցյալը, չվերցնելով այնտեղից որևէ լավ բան, կամ պախարակում ես կամ մնացածի, այսինքն մի մասին նա պախարակել է, մի մասին մատնել է անուշադրության։ Եվ այսպես ասած դե ֆակտո ինքը ու իր այդ թիմ կոչվածը, որը ավելի շատ աղանդի տեսք ունի, ասում է, որ սկսվում է, այսինքն Հայաստանի հանրություն, ասում ենք մենք մեր թվարկությունից առաջ, մեր թվարկությունից հետո, այսինքն հայկական թվարկությունը սկսվում է 18 թվականի այդ սիրո թավշյա այսպես կոչված իշխանափոխությունից, որոնք իրենք աննախադեպ համաշխարհային հեղափոխություն հռչակեցին, որը աննախադեպ բացասական հետևանքներ ունեցավ Հայաստանի համար։ Տեսեք, մենք մինչ այս ինչ որ խոսել ենք 91 թվականից սկսած, եղել է քննադատություն ինչի շուրջ։
Պաշտոնյաները կոռումպացված են, հորի բարքեր կան, նրանց բարեկամները պահում են իրենց օրենքից դուրս կան, հովանավորյալներ, արտոնյալներ, այսինքն շատ արատավոր երևույթների մասին էր խոսքը գնում, որը եկավ ամբողջացավ 18 թվականին, այսինքն այդ լճացումը հասել էր իր ամբողջ սահմանների ամբողջականությանը եւ պայթեց։ Դրանից հետո Փաշինյանը գալով ժողովրդի ուսերին իշխանության, ինքը ինչ արեց, ամբողջ միայն զբաղվել է պոպուլիզմով։ Որևէ որոշում նաև որ ասում են մենք թույլ չենք տա, դուք չկաք այլևս որ թույլ տաք կամ չէ։ Հայտարարվեց չէ որ Վանեցյանը, Աշոտ Երկաթը եւ ՀՀԿ-ի Վարամը մահափորձ են ուզել կազմակերպել, դատարանը նրանց բաց թողեց եւ վերջացավ այդ խոսակցը։ Այսինքն դուք ո՞նց եք պատկերացնում պետական ղեկավարի դեմ պատրաստվել է մահափորձ եւ այսպես կորավ գնաց դա, այդպես թեթև բան էր, հա, այսպես այսինքն անլրջության մակարդակը պատկերացնում, բայց խնդիրը նա է, որ մարդը եւ իր թիմը չեն ապաշխարում։ Իրենք խոսում են մեղքը բարթելով բոլորի վրա, այսինքն տեսեք 2.5 տարի եղբայր դու ժամանակ ունեիր։ Հիմա երբ ասում են նախկիններն են, ինքը որ ստանձնել է իշխանությունը, ինքը շատ լավ իմացել է, չէ՞ Ղարաբաղի հարցը։ Դեռ ցինիկաբար երբ որ Տեր-Պետրոսյանը առաջին նախագահ ում մոտ իդեպ Սերժ Սարգսյանը ապրիլյանին ինքը գնաց Տեր-Պետրոսյանի մոտ, բայց առաջին նախագահը վեր կացավ եւ Նիկոլի մոտ գնաց, Նիկոլը մյուս օրը վեր կացավ ցինիկաբար ասաց ես ընդունեցի, կարևոր էր, բայց ոչ մի նոր բան ինձ ինքը չասեց։ Այսինքն ինքը ստացել է, չի հասկացել, ունակ չի եղել ընկալելու Ղարաբաղի հարցի լրջությունը եւ որևէ կոնցեպտ բանաձև Փաշինյանը չի մշակել Ղարաբաղի լուծման հարցում, բայց ինքը ինչ արեց, ասաց Արցախը Հայաստանը եւ վերջ, ամբողջովին ոնց կարող էր Ալիևին հրահրեց, անընդհատ իրեն այսպես բաներ անում, գրգռում էր իր այդ վիրավորական պոպուլիստական հայտարարություններով, լավ հասկանալու որ շատ բացահայտ Էրդողանը այսինչ թվականից սկսած ասում է որ այս հարցը պետք է լուծվի, մենք մեկ ազգ ենք եւ երկու պետություն եւ միանշանակ գնալու ենք հարվածի։ Իսկ մնացածը հետախուզական ինֆորմացիան այսօր ակնհայտ է որ ասել են որ մասնակցելու են թուրքերը որպես ինստրուկտաժ, ռազմական միտք, այսինքն տեղափոխում է լինելու ահաբեկիչների, մոջահեդների դեպի Ադրբեջան եւ իրենք զինված են այս զինատեսակով, որի դեմ Փաշինյանական վարչակազմը եւ նաեւ այսինքն այդ բանակի ղեկավարությունը որևէ բան չեն ձեռնարկել։ Երբ որ խոսում է Օնիկ Գասպարյանը, ես ապշում եմ թե նա ոնց է ասենք խոսում։ Այսինքն մարդ ով որ ինքը դե յուրե բանակի ղեկավարն է, այպես գլխավորն է ԳՇՊՏ, այսօր հայտարար զգուշացրել է, 4-րդ օրն է զգուշացրել եւ ոչինչ չի ձեռնարկել, տեսնելով որ Նիկոլը իր արկածախնդիր, հանցավոր արկածախնդիր էությամբ տանում է մարդկանց դեպի մահ, դեպի զոհվել։ Հայաստանն ու Արցախը տանում է դեպի կորուստ, դեպի կապիտուլյացիա։ Մենք այսօր քանդված ենք, մեր հպարտությունն ու հաղթանակները, մենք ասում ենք հպարտ քաղաքացի, նրանք ջարդեցին հայ հպարտությունը։ Հայ հպարտությունը ինչու՞ էր կայանում, բանակ ամենաուժեղն է եւ Արցախը մենն է, դա այլևս չկա։ Այլևս չկա, այսօր Հայաստանի Հանրապետության հետ որևէ մեկը չի բանակցելու։ Իր հետ առավել եւս որևէ պետություն չի պետական, այսինքն այլ ղեկավար Արցախի հարցում կամ այլ լուրջ հարցերում գեոպոլիտիկ չեն մտնելու իր այդ բանակցությունների մեջ։ Նա որպես գործոն չկա այլևս, ինչ պիտի նրա այդ բանակցեն։ Կորոշենք խոսեն իրար հետ Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը, Ֆրանսիան, ԱՄՆ-ն եւ այլն, բայց Հայաստանը այստեղ իդեմս Փաշինյանի, քանի նա այս համառորեն շարունակում է խոստանալով մեզ բոլորից տանել դեպի պայծառ ապագա, ես ում հարց տամ, այսինքն լավ, ենթադրենք թե իրենք այնպես է եղել, որը ակնհայտ է, ինչպես այս լույսն է վառում եւ ես ձեզ եմ տեսնում, ակնհայտ է, որ նրանք ստում են, որովհետեւ նրանք եթե միտումնավոր չէ, բայց տարել են պարտության։ Ենթադրենք թե, բայց վերցնենք իրենց ասածն է, ազնվոր են կռվել են, թույլ են եղել, պարտվել են։ Բայց դու ուր եղբայր, դու ուր ես մեզ ուզում տանել, ես դա եմ ուզում հասկանալ։ Մենք Նիկոլ Փաշինյանի հետ ուր ենք գնում դեպի պայծառ ապագա։ Այսինքն լուրջ ենք, այդ լուրջ են ասում իրենք, որ դե մեզ 6 ամսվա ինչ-որ ծրագիր է ներկայացնում, դրանից առաջ 50 տարվա ծրագիր է ներկայացնում։ Սա մի մեծ փուչիկ է, բայց սա կլիներ ընդհանրապես փուչիկ, եթե խոսքը գնար այսպես անմեղ ինչ-որ երևույթների մասին, ասենք որ հայ մարդը պոպուլիստ լրագրող էր, որը ճիշտ բան ճիշտ տեղում հայտնվեց վերցրեց իշխանին, որովհետեւ պետական գործիչ չկա, հերթական կամ արտահերտ ընտրությունների ժամանակ պետք է նրան հրաժեշտ տալ։ Բայց արդեն խոսքը դրա մասին չի։
Նա ռազմական տրիբունալի է, ոչ միայն նա, ենթակա անձ է, որը շարունակում է Հայաստանում քաոսը ինքն է բերում, ով է այստեղ քաոս բերում։ Ինչի մասին է խոսքը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս պատմաբան հրապարակախոս Ռուբեն Վարդանյանն էր։